Վաղը հունիսի 7-ին Հայաստանում տեղի կունենան ազգային ժողովի հերթական ընտրությունները, որոնց մասնակցում է 18 քաղաքական ուժ, 16 կուսակցություն եւ 2 դաշինք։ Այսօր լռության օր է հանրապետությունում, արգելված է ցանկացած տեսակի նախընտրական քարոզչություն։ Վաղը կայանալիք ընտրություններին քվեարկության իրավունք ունի 2.505.102 քաղաքացի։ Հանրապետության տարածքում գործելու է 2005 ընտրատեղամաս։ Դրանք կբացվեն հունիսի 7-ին առավոտյան ժամը 8-ին եւ կփակվեն 12 ժամանց երեկոյան 8-ին։ Այսինքն ստանալու չեք ստացել։ Չեք ստացել։ Ընտրան երրորդ համարի քվեաթերթիկը չկա։ Շիրակի մարզի 33 կոտորակ 50 ընտրատեղամասում երրորդ համարի քվեաթերթիկ չեն տարել։ Ահազանգել է Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի լիազոր ներկայացուցիչ Էդուարդ Հովհաննիսյանը եւ հրապարակել այս տեսանյութը։ Հովհաննիսյանը նշել է. «Մեջբերում, սա պարզապես տեխնիկական վրիպակ չէ, այլ ընտրական գործընթացի բնականոն ընթացքը խաթարող եւ քաղաքացիների ազատ կամ արտահայտման իրավունքը վտանգող միջադեպ»։ Մեջբերման ավարտը։ Հակակոռուպցիոն կոմիտեն հայտարարել է, որ այսօր եւ վաղը հանրապետության ամբողջ տարածքում ժամանակակից տեխնիկական սարքավորումներով, այդ թվում անօդաչու թռչող սարքերով, իրականացնելու է լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ, ընտրակաշառք տալու եւ ստանալու հանցավոր սխեմաների մեջ ներգրավված անձանց բացահայտելու համար։ Ուժեղ Հայաստան դաշինքի падգամավորի 6 տեխնատուների դեմ քրեական վարույթ հարուցելու դիմումը բավարարել է կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Քննչական կոմիտեն հարուցել է քրեական վարույթները եւ падգամավորի տեխնատուներին ձերբակալելու որոշում կայացրել։ Ստեփանավան քաղաքում տեղացած խոշոր չափի կարկուտից հետո, որը զգալի վնասներ է հասցրել, համայնքում սահմանվել է արտակարգ ռեժիմ։ Այս մասին հայտնել է Ստեփանավանի համայնքապետարանը ու նշել, որ ստեղծվել է օպերատիվ շտաբ, ձևավորվել վնասները գույքագրող հանձնաժողով։ Համացանցում տարածված կադրերում երևում է, որ բացի մշակաբույսերից վնասվել է նաև բազմաթիվ մեքենաներ։ Քաղաքապետարանի տվյալներով արդեն իսկ իրականացվում են տարածքների ուսումնասիրություններ, բնակիչներին, գյուղատնտեսական նշանակության հողերին եւ ենթակառուցվածքներին հասցված վնասների չափերը պարզելու եւ գնահատելու նպատակով։ Հունիսի 6-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Գեղարքունիքի մարզում։ Գայլերի հարձակման հետևանքով սատկել է մոտ 300-ից ավելի գառ ու ոչխար։ Ժամը 5:30-ի սահմաններում Սևան խոշորացված համայնքի ծաղկունք բնակավայրի բնակիչը հերթական անգամ գյուղի բնակիչներին պատկանող ոչխարներին, գառներին, այդ թվում մայրացու, արոտավայր տանելու ժամանակ հայտնաբերել է, որ գոմում մոտ 300-ից ավելի գառներ սատկած են։ Ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի տեղեկություններով գյուղացիներին պատճառվել է մոտ 15 միլիոն դրամի վնաս։ Գյուղացիները ֆոտոլրագրողին ասել են, որ գայլերի նման խոշորամասշտաբ հարձակում գյուղը դեռ չէր տեսել։ Այսօր հայ մեծանուն կոմպոզիտոր եւ դիրիժոր ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Արամ Խաչատրյանի ծննդյան օրն է։ 1903 թվականի հունիսի 6-ին Թիֆլիսում ծնված հանճարեղ երաժիշտը համարվում է համաշխարհային դասական երաժշտության ամենահայտնի ներկայացուցիչներից մեկը, որի ստեղծագործությունները մինչ օրս հնչում են աշխարհի լավագույն բեմերում։ Այսօր լրանում է մեծանուն կոմպոզիտորի ծննդյան 123-ամյակը։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականն այսօր սեփական հարկի տակ ընկերական հանդիպում կանցկացնի Ղազախստանի ընտրանու հետ։ Մեր հավաքականի գլխավոր մարզիչ Եղիշե Մելիքյանի խոսքով Ղազախստանի հավաքականի ստեղծած խնդիրները թույլ կտան մարզչական շտաբին ավելի հստակ տեսնել թիմի թերություններն ու շտկել դրանք։ Այս պահին մեր ընտրանին աշխարհի ազգային հավաքականների շարքում ամենաանհաջողակն է համարվում։ Մեր թիմը վերջին 38 խաղում չի կարողացել դարպասը անառիկ պահել եւ ամեն անգամ գոլ է բաց թողել։ Վերջին անգամ Հայաստանի հավաքականը գոլ չի թողել 2022 թվականին Իռլանդիայի դեմ խաղում։ Ներկայումս 4 խաղեր չունեցող հավաքականների հակառեկորդային ցանկում մեր ընտրանին առաջատարն է։ Երկրորդ տեղում Խաղովկյանոսյան պետություն Տոնգան է, երրորդ տեղում Բահամյան կղզիները։ Հունիսի 9-ին էլ մեր տղաները կխաղան Մոլդովայի հավաքականի հետ։ Мне кажется, что в свое время мы Ռուսաստանին պետք չեն համաշխարհային նավթի աննախադեպ բարձր գներ, շուկայի կայունությունը շատ ավելի կարևոր է, ասել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Պետերբուրգի միջազգային տնտեսական ֆորումի լիագումար նիստում։ Մերձավոր Արևելքում հակամարտության պատճառով ռուս արտահանողները որոշակի արտոնություններ են ստանում, խոստովանել է Ռուսաստանի նախագահը, սակայն չափազանց թանկ նավթը ազդում է տնտեսության այլ ոլորտների վրա, ուստի հավասարակշռված գինը կարևոր է Մոսկվայի համար։ Միևնույն ժամանակ Ռուսաստանի բյուջետային կախվածությունը նավթից ըստ նախագահի նվազում է։ Նավթի եւ գազի եկամուտների բաժինը տնտեսությունում արդեն իսկ նախկին 50%-ից հասել է 23%-ի։
Մոսկվան ընդառաջ կգնա Վաշինգտոնին, երբ ԱՄՆ-ն պատրաստ լինի վերականգնել հարաբերությունները։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Հենց որ ԱՄՆ-ն պատրաստ լինի իսկապես վերականգնել հարաբերությունները, մենք կպատասխանենք նույն կերպ, ասել է նա Չինաստանի կենտրոնական հեռուստատեսությանը տված հարցազրույցում։ Պեսկովը նշել է, որ ԱՄՆ-ն տնտեսական կապերի զարգացումը կապում է Ուկրաինայի հարցի կարգավորման հետ, սակայն Ռուսաստանը այդ մոտեցումը համարում է սխալ։ Տանգոն պետք է երկուսով ապարել, իսկ Ամերիկան առայժմ դա չի ցանկանում, շեշտել է նա։ Պեսկովի խոսքով Մոսկվան համբերատար է այդ հարցում եւ ողջունում է ԱՄՆ-ի պատրաստակամությունը օգնելու Ուկրաինայի շուրջ հակամարտության կարգավորմանը։ تبادل پیام‌ها در خصوص مد همچنان بین طرف‌ها Իրանը պահանջել է, որ ԱՄՆ-ի հետ հնարավոր հուշագրի ստորագրման դեպքում ապասառեցվեն արտասահմանում գտնվող իրանական ակտիվների առնվազն 50%-ը։ Հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարարի իրավական հարցերով տեղակալ Քազեմ Ղարիբաբադին։ Նրա խոսքով սա վերաբերում է Իրանի սեփական միջոցներին, որոնք ԱՄՆ-ն արգելափակել է տարբեր երկրներում գտնվող հաշիվներում եւ թույլ չի տալիս օգտագործել կամ փոխանցել Թեհրանին։ Իրանցի պաշտոնյան նաեւ հայտնել է, որ Թեհրանի եւ Վաշինգտոնի միջև հաղորդագրությունների փոխանակումը շարունակվում է։ Նա ընդգծել է, որ Իրանը որևէ փաստաթուղթ վերջնական կհամարի միայն այն դեպքում, եթե այնտեղ ամբողջությամբ արտացոլվեն երկրի շահերն ու պահանջները։ Անդրադառնալով Հորմուզի նեղուցին, Ղարիբաբադին հայտարարել է, որ միջազգային իրավունքի համաձայն Իրանն իրավունք ունի սահմանափակումներ կիրառել եւ վճարներ գանձել ծովային ծառայությունների համար։ ԱՄՆ-ի եւ Իրանի միջև բանակցությունները շարունակվում են դիվանագիտական մակարդակով, սակայն մինչ այժմ կողմերին չի հաջողվել հասնել համաձայնության։ ԱՄՆ զինված ուժերի կենտրոնական հրամանատարությունը հայտնել է իրանական կողմից Քուվեյթի եւ Բահրեյնի ուղղությամբ արձակված մի քանի բալիստիկ հրթիռ որսալու մասին։ Գերատեսչության տվյալով ընդհանուր առմամբ արձակվել է 7 հրթիռ։ Սա տեղի է ունեցել, երբ ամերիկյան ուժերը խոցել էին Հորմուզի նեղուցի ուղղությամբ ընթացող 4 անօդաչու թռչող սարք։ ԱՄՆ զինծառայողների շրջանում տուժածներ չկան, իսկ Բահրեյնում տեղակայված ԱՄՆ 5-րդ նավատորմի շտաբը որևէ վնասվածք չի ստացել։ Իսրայելական օդային հարվածի հետևանքով սպանվել է Լիբանանի բանակի 3 զինծառայող, այդ թվում բրիգադային գեներալ եւ կապիտան։ Հարավային Լիբանանում իրավիճակը մնում է ծայրահեղ լարված, իսկ Բիադա բնակավայրի հատվածում Հեզբոլահը հրթիռային հարվածներ է հասցրել իսրայելական օկուպացիոն ուժերին։ Հեզբոլահը կատարվածը որակել է որպես կանխամտածված հանցագործություն, մեղադրելով Լիբանանի ղեկավարությանը Վաշինգտոնի պայմաններին անձնատուր լինելու համար։ Թել Ավիվը ռազմական գործողությունների շարունակությունը հիմնավորում է հյուսիսային համայնքների անվտանգության վերականգնման եւ լիբանանյան խմբավորման սպառնալիքների չեզոքացման անհրաժեշտությամբ։ Զուգահեռաբար Բահրեյնը պաշտոնապես սատարել է Լիբանանի ինքնիշխանությանը եւ նախագահ Ժոզեֆ Աունի ջանքերին։ Զենքի տնօրինումը բացառապես պետական կառույցներին վերապահելու հարցում։ Չնայած զինադադարի հասնելու դիվանագիտական փորձերին Հեզբոլահը հաստատել է իր հանձնառությունը պայքարել այնքան ժամանակ, քանի դեռ իսրայելական զորքերը գտնվում են Լիբանանի տարածքում։ Բուդապեշտում հարյուրավոր մարդիկ դուրս են եկել բողոքի ցույցի, մասնակիցները դեմ են կառավարության Եվրամիության միգրացիոն նոր խստացված կանոնների փաթեթի ընդունմանը, ցուցարարները սուրել եւ դժգոհություն են հայտնել Հունգարիայի վարչապետին։ Ավելի վաղ երկրի կառավարությունը հայտնել էր, որ դադարեցնում է աշխատանքային վիզաներ տրամադրել Հայաստանից, Վրաստանից եւ Ֆիլիպիններից ժամանած աշխատակիցներին, այս քայլը անվանելով հյուրաշխատողների հոսքը կարգավորելու առաջին քայլը։ Վարչապետ Պետեր Մագյարի տիսակուսակցությունը հայտարարել էր, որ հունիսից վիզաներ չի տրամադրի Եվրոպական միությունից դուրս աշխատողներին։ As president, I fought for the American farmer like no one has ever fought before. ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը գովել եւ քննադատել է տեխնոլոգիական միլիարդատեր Տեսլայի գործադիր տնօրեն Իլոն Մասկին։ Թրամփը նրան նկարագրել է որպես 80%-ով հանճարեղ եւ 20%-ով վատ պահեր ունեցող անձնավորություն, նշելով, որ Մասկը բացասական պահեր է ունեցել, բայց հիմա նրանք նորից ընկերներ են։ Թրամփը քննադատել է էլեկտրական մեքենաների պարտադիր կիրառման քաղաքականությունը, այն անվանելով խենթություն։ Նա նշել է, որ թեև սիրում է էլեկտրական մեքենաները, սակայն ոչ բոլորն են ցանկանում դրանք ունենալ, ուստի ինքը ցանկանում է շուկայում տեսնել նաև բենզինային ու հիբրիդային տարբերակներ։